Դուք երեք շաբաթ դարակ կազմի քիչ եք հայտնել, ուզում եմ նորից կրկնել Երևան ԹԴ-ի համար, եթե կարելի է, սանզուշություն է։ Զբաղված եք։ Ես հասկանում եմ, զբաղված եք, քայլում են երկիրը պատերազմական վիճակում է։ Հերոպա եք ձեր միկրոֆոն։ Չեմ ուզում ձեր հետ խոսել։ Ինչի՞։ Որովհետև։ Ձեր փառահեղ մտքերը ո՞նց։ Ասում խնդրում եմ, հերոպա եք ձեր միկրոֆոն։ Սպառնալիքները եք հնչեցրել, ազգային ժողովի պատգամավոր եք, պետական մարմին ներկայացրել։ Նորից նայեք իմ հայտարարությունը։ Ես նորից եմ նայում Հայաստանի սպառնալից հետո։ Շփոթում եք դուք իշխան մի բան։ Ասեք ուղեք ձեր միտքը, եթե ես խոսեմ։ Ասում եմ շփոթում եք։ Ուղեք։ Ճշտեք իմ։ Եվս միակ իմ ինձ հնարավորություն մի տվեք, շտկեք։ Ես շռայլորեն տալիս եմ այդ հնարավորությունը։ Հերոպա եք ձեր միկրոֆոնը օրորտ։ Ձերքը մի տնկեք խոսելուց։ Հիշեք, որ մենք նաև կարող ենք ձեզ մոտենալ եւ խոսել։ Ես միջազգ միայն ճեմելու համար։ Չեմ ուզում ձեր հետ իմազրություն։ Միայն ճեմելու համար չի։ Եթե չգիտեք, ես իշխան եմ, որ լրատվամիջոց միտինգային լրագրողները այսպես բարեխղճորեն մոտենում են պատգամավորներին, ձեր միտինգային աշխատանքը։ Սա միտինգային աշխատանք չի։ Դուք ցեղ եք եկել լրատվության համար, եւ ես ուզում եմ դուք եկել եք լրատվության համար, ոչ թե օպոզիցիոն գործնություն ծավալելու։ Դներեք, ես քաղաքացի եմ հանրապետության, եթե դուք ցանկանում եք աշխատել։ Ես ունեմ իման կարող